Ջան, բա դու ինչ կապ ունես սպորտի հետ? Ոնց, չգիտեք, ես շատ ուժեղ ձեռի ուժ եմ կպնում, նայի որ չեն ավատում. Ռաֆո ջան, մենք գիտենք, որ դուք UFC-ի չեմպիոն եք, կխնդրեմ դուրս գալ բեմ, միասին ցույց տանք ես ինչ ուժեղ ձեռի ուժ եմ կպնում. Ասկամարդ! Ռաֆո ջան, բայց աչով չես զգի, արի գոնե ձախով. Պատրաստ ես? Կներեք? Ալո, աբրակ! Ախպեր դու ինձ մինայի դու քո համար կպի։ Հա,